Բաքվի զինվորական դատախազությունը հետախուզում է հայտարարել 18 հայի նկատմամբ, նրանց մեղադրելով Տավուշի մարզի Բաղանից Այրում գյուղում 90-ականների սկզբին իբր ցեղասպանություն իրականացնելու մեջ։ Թուրքն ամենից շատ վախենում է ցեղասպանության ճանաչումից, ինքն իր մեղքը բոլորից լավ գիտի նաև, որ պետք է դրա համար պատասխան տա, ասում է Արցախի Հանրապետության Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Հրանտ Հայրյանը։ Խոխարեն վեր մունք դիմինք միջազգային կազմակերպություններին, դատարաններին, որ ցեղասպանությունը ճանաչեն, պատասխանատվության ենթարկեն Ադրբեջանին, ինքը զարանի ինչ ոնց որ միշտ, թուրքը բավարշե այդ պրոֆեսիոնալ ֆալսիֆիկատորը, լուբոյ գործ ինքը անում է դնում ուրիշի իրա, հիմի իր արածը դնում է Հայաստանի իրա, ինքը արդեն համոզված է, վեր այդ գյուղերը ուժե իրանն է տվալուն, հիմի մտածում է, վեր ոնց անետեղ շատ հայեր մեղադրե, բռնել, հու էր ինչ արալ։ Բազմաթիվ ոչրագործություններ իրականացրած Ադրբեջանին մեր իսկ լռության ու անտարբերության պատճառով ենք բերել հասցրել այսօրվան՝ Կիրովաբաթի, Սումգայթի ու Բաքվի ջարդեր, Արցախում իրականացված անհաշիվ ռազմական օրենքների խախտումներ, սպանություններ, ապօրինի քաղաքացիական ու ռազմական պաշտոնյաների գերեվարումներ։ Մարդկանց մորթել, գլուխ կտրել, դաժե մաշկել, վառել, ամեն ինչը ըրալուն, հիմա այդքանը ուզում են իրանք փոխարինեն, փոխեն հայերի վրա դնեն, ասում է, ցեղա, ի՞նչ ցեղասպանություն, ի՞նչ, ստեղ առաջինը Հայաստան, 88 թվից, հետո կրվի ժամանակ, ոչ մի բռնաբարություն բան չի եղել, թուրքերին բաց են թողել, դաժե տների փողերն ընտվալ, փոխանակել են, ուղարկել Ադրբեջան, եկամ ուրիշ տեղ, ոչ մինի քեփին չեն դպչել, իսկ թուրքերը սաղ աշխարհքը գիտի, սաղ Ադրբեջանի տարածքում ցեղասպանություն ալը։ Ադրբեջանն այնինչ իրականացրեց Արցախում, այսօր նույնն անում է նաև Հայաստանի Հանրապետությունում։ Փոքր քայլերով ու ռազմական գործողություններ իրականացնելով Արցախում, գրավելով ռազմավարական նշանակության բարձունքները, Արցախը հայտնվեց թշնամու պաշարման ու բլոկադայի մեջ։ Կար մտավախություն, որ զանգվածային ցեղասպանության կենթարկվենք, ասում է նախկին պատգամավորը։ Նույնը կադարում աստեղ, մնացալա մի հատ կետ, այդ Տավուշը, վերևեր կապում է Հայաստանը արտաքին աշխարհի հետ, հիմի իրանք մնացալան այդ կետը, տայել վեր երրորդն ունում, վերցնեն, ուրեմն կարան արդեն ցեղասպանեն, հունցվեր Ղարաբաղը նրալ, նույնը կարան ստեղ կատարեն, մեր Նիկոլ Փաշինյանն էլ տամ է սրտաբաց, ասում է քուրն է երկալ, բանակը ընդղից հանում է, բանակը հանումոս աշխարազորը ուղարկես ինչ, որ թուրքը ասել է պենա, աշխարազորը էլի պենա, խուլիգաններ են, էքստրեմիստներ են կամ ինչա, կտորե վեր ոչ մի պատասխան չտա։ Հայաստանյան իշխանություններն իրենք պետք է մեկ քայլ առաջ մտածեն կանխելու ու թույլ չտալու սեփական ազգին սպասվող հնարավոր ցեղասպանությունը ու դիմեն միջազգային հանրությանը, ունենալով ու ներկայացնելով բազմաթիվ ապացույցներ ու փաստեր իրականացրած ցեղասպան Ադրբեջանի կողմից։ Զարմանում մի բանից, վեր այնտեղ Չարդախլու գյուղ կա, այդ Շամխորի ռայոնն է, այդ Գանձակի, Կերաբադի մոտ, այդ գյուղում այնքան այն հայրենական այդ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ այնքան սպաներ, գեներալներ, մարշալներ, հերոսներ ա տվալ, որի մի տոկոսը սաղ Ադրբեջանը չունի, մինակ այդ գյուղից, այդքան մարդ ա լա, հիմի Ռուսաստան, դու որ ամեն մին պենի մոտ բղավումս, որ հայրենական պատերազմը, որ չեն մոնքս բոլորին նակազատ կանենք, նացիստներին, ես մին է մին, բա քո մարշալներիտ, որ քո հաղթանակը ստեղ ծալուն, ոնց ես դու հանդուրժում, որ այդ գյուղը հողին հավասարացրալուն։ Չնայած միջազգային հանրությունը դեռևս Սումգայթի ոչրագործությունը չի ճանաչել որպես ցեղասպանություն, բայց այն դատապարտել են Եվրոխորհրդարանը, ԱՄՆ Սենատը, Միացյալ Նահանգների Սենատը և Արգենտինայի խորհրդարանը։ Խաղաղությունը կարա
այն պետությունը, այն ժողովուրդը ունենա, ով որ ուժ ունի, ով որ կարող է դիմադրել։ Թուրքը այդքան լավ է հասկանում, եւ թուրքը պաշտպանում է, որ սրանց քեփին կպչող չինի ստեղ։ Նարնե Ղուկասյան, Կարեն Բաղդասարյան, Երկիրն Այսօր։